ճանապարհածախսը 2 անգամ գերազանցում էր պտուտակի գումարին։ Թմրանյութը պտուտակի մեջ, վտանգավոր բեռը չշարունակեց իր ճանապարհը։ Իրանի քաղաքացին նախքան զննման ենթարկվելը սնդիկը նետել էր աղբամանի մեջ։ Ում նկատմամբ ինչ բարոյական որոշել, ճակատագիրն արդեն որոշել է ու պատժել է։ Քիթ մրցի վրա ընկավ։ Պատալով, դուն են ֆերեգարոտկեն տարե։ Մեքենան մոտ 5 մետր տեղաշարժել է։ Եթե 2 րոպե էլ ավել լիներ, կարելի էր խելագարվել։ Եղբայրասպան հարբեցողը Լյուքս Ստեփանյանի գործով դատավճիռը Փոթորիկ Վարդենիսում և շաբաթվա այլ ուշագրավ իրադարձությունները։ Փոխանցման տուփը ինչի դրեցիք այդքան։ Լրատվողը անցավ, փորձում էի, որովհետև մեքենայը կարող է զաղնի տակ ուրիշ ձեն գա, պերնի տակ ուրիշ ձեն գա, հինգերորդի ուրիշ ձեն գա։ Վաղը, ուղիղ ժամը 22-ին, Կիրակնօրյա Հորիզոն, խափանված հանցագործությունների և արդար պատժի մասին։